Սևանի երկնային մանանա սոցիալական ձեռնարկության բակը օգոստոսի 15-ին սովորականից մարդաշատ էր եւ տոնական։ Առիթը երկնային մանանա արտադրամասի պաշտոնական բացման արարողությունն էր, ինչին նախորդեցին աղուհացի հյուրասիրությունն ու Սույնա Սևան պարային համույթի ելույթները։ Նորաբաց սոցիալական ձեռնարկության բակում հավաքվել էին ձեռնարկության ստեղծման կազմակերպիչներն ու հովանավորները, Սևանի տարբեր հաստատությունների աշխատակիցներն ու ղեկավարները։ Երկնային մանանա սոցիալական ձեռնարկությունը հիմնվել է 2013 թվականի դեկտեմբերի 3-ին հաշվանդամների միջազգային պաշտպանության օրը, հաշմանդամություն ունեցող մարդկանց մասնակցությամբ։ Այս սոցիալական ձեռնարկությունը ստեղծել է տարածքային զարգացման և հետազոտությունների կենտրոն հասարակական կազմակերպությունը, հաշմանդամություն ունեցող անձանց կենսամակարդակի բարելավում զբաղվածության խթանման միջոցով լայվ ծրագրի շրջանակներում։ Ծրագիրն իրականացնում է Save the Children միջազգային կազմակերպությունը, ԱՄՆ միջազգային զարգացման գործակալության ֆինանսավորմամբ։ Արտադրամասի աշխատակիցներից Ռուզան Նանձամ ցանկացավ շնորհակալությունը հայտնել սոցիալական ձեռնարկության հիմնադիրներին եւ աջակիցներին։ Մեզ համար այսօր շատ ուրախ եւ կարեւոր օր է։ Մենք շատ երկար ենք սպասել այսպիսի հնարավորությանը։ Ունենալով հաշմանդամություն իմ եւ իմ վաղտագից ընկերների համար կարեւոր է լիարժեքորեն ընդգրկվել հասարակության մեջ եւ ունենալ աշխատանք։ Ուզում եմ իմ եւ իմ ընկերների անունից նրանց հայտնել երախտագիտությունս եւ ասել շնորհակալություն։ ԱՄՆ միջազգային զարգացման գործակալության Հայաստանյան առաքելության ժողովրդավարության առողջապահության և սոցիալական բարեփոխումների գրասենյակի տնօրեն Էլիսոն Մակֆարլենդը նշեց, որ ինչպես ողջ աշխարհում, այնպես էլ Հայաստանում խնդիր է հաշվանդամություն ունեցող անձին ներգրավել աշխատանքում։ Ձեռնարկության ստեղծումը այդ առումով առաջընթաց քայլ է։ Կարմիր ժապավենը կտրելուց հետո հյուրերը ներս շտապեցին ծանոթանալու արտադրամասի աշխատանքին, համտեսելու հաշմանդամություն ունեցող աշխատակիցների պատրաստած քաղցրավենիքները եւ այլ ուտեստները։ Նախաձեռնության հեղինակ Սևանի տարածքային զարգացման եւ հետազոտությունների կենտրոն հասարակական կազմակերպության ղեկավար Սաթիկ Բադեյանը եւ սոցիալական ձեռնարկության աշխատակիցները ներկաներին ցուցադրեցին արտադրամասի տարածքը, ներկայացրին կատարված աշխատանքները եւ ծանոթացրին արտադրական պրոցեսին։ Շերտավոր խմորով պատրաստում ենք խաչապուրի ու մնացած լավ համեղ խմորեղեններ։ Հետո խմորի գնդիկները այստեղ լցնում ենք, ծրագիրը տարցենք, ինքը ինչ չափսի որ ուզում ենք, անում ենք, գունդա։ Լայվ ծրագիր իրականացվում է Հայաստանում 2012 թվականից և իրականացվում է Save the Children կազմակերպության կողմից ԱՄՆ միջազգային զարգացման գործակալության աջակցությամբ։ Լայվ ծրագրի հիմնական նպատակն է այսօր ստեղծել հնարավորություններ հաշմանդամություն ունեցող անձանց համար տեղավորվելու աշխատանքի, աշխատելու և այն բոլոր ծառայությունները, որոնք որ կապված են մասնագիտություն ձեռք բերելու աշխատանքի տեղավորվելու հետ, սրանք բոլորը Լայվ ծրագրի գործառույթներն են։ Լայվ ծրագրի շրջանակներում Երևանում և Հայաստանի մի քանի մարզերում ստեղծվել են տարբեր ուղղվածության 17 ձեռնարկություններ, որոնցում աշխատում են հաշմանդամություն ունեցող անձինք։ Լայվ ծրագիրը իրականացվում է տեղական գործընկեր կազմակերպությունների հետ, հասարակական կազմակերպությունների հետ, և մենք այսօր ունենք ավելի քան 35 գործընկեր կազմակերպություններ։ Առանց իրենց աջակցությամբ մենք անշուշտ չէինք կարողանա կազմակերպել այսքան միջոցառումներ։ Արտադրամասում աշխատում է հիմնականում հենաշարժողական խնդիր ունեցող 11 աշխատակից։ Նրանք ընտրվել են զբաղվածության պետական գործակալության Սևանի տարածքային կենտրոնից։ Հաշմանդամները զբաղվածության խնդիրը այսօր մնում է ամենադժվար լուծելի խնդիրներից մեկը։ Բայց ուրախությամբ պետք է նշեմ, որ այս տարի մեր ռազմավարության մեջ հայական փոփոխություն եղավ, որով էապես ավելացան այն ծրագրերը ու այն քանակները, որոնք իրականացվում են զբաղվահաշմանդամություն ունեցող անձանց համար։
ու միայն լայվ ծրագրով այս տարի աշխատանքի հետ տեղավորվել, արդեն աշխատում է 100 հաշմանդամ, եւ մինչեւ տարի վերջ կարծում ենք ելի աշխատանքի կընդունվի եւս մոտ 100 մարդ։ Սևանում գործող երկնային մանանասոցիալական ձեռնարկությունը թողարկում է փախլավա, փքաբլիթներ, գաթաներ, տարատեսակ թխվածքներ, սուխարի, խաչապուրի, ժինգյալովհաց եւ խմորեղենի այլ տեսականիներ, որոնք իրացվում են շուկայում։ Հյուրերը համտեսեցին ձեռնարկության արտադրանքը օպերային մեներքիչ Արտակ Մելքոնյանի կատարումների ուղեկցությամբ։ Արփինե Մինասյան, Վահրամ Ոսկանյան, Գեղամաոր։